X-Factor. Երկիր մոլորակի ամենաուրախ և ամենաեմոցիոնալ երաժշտական շոուն շարունակվում է։ X-Factor. Ժամանակով ստուգված, քայլ առ քայլ հերցված երաժշտական շոուն։ Լսումների փուլ. Վար. Անմոռանալի այս մասնակիցներին մենք սպասել ենք երկու տարի, սպասել ենք նրանց, ովքեր ուրախանում են։ Նրանց, ովքեր ուրախացնում են։ Բարեցինք, էլ ծապտաբեցինք, էլ երկեցինք, ոչ մի բան չփոխվեց։ Ապրեք, ապրեք։ Նրանց, ովքեր հուզում են։ Էրիկ Կրասավչիկ։ Իե, ոկա կամերը վիկլի, շտո զնչտ Կրասավչիկ։ Նրանց, ովքեր զարմացնում են։ Նրանց, ովքեր պարացնում են։ Նրանց, ովքեր երբեք չեն մոռացվի։ Նրան, ով գիտի, եկել է պահը հաղթելու։ Ամենը երկարակյաց երաժշտական շոու։ Նոր շնչով, նոր գույներով ու նոր բացահայտումներով։ X-Factor, երբ խոսքեր նվելորդ են։ X-Factor, նախագիծ, որին սպասում էին երկու տարի, սպասում էին ոչ միայն մասնակիցները, այլ նաև ժյուրիի անդամները։ Ինչպես արդեն գիտեք, Երգիչ Անդրեին լսումների առաջին օրերը փոխարինում էր Եգոր Գլումովը։ Հատուկ X-Factor նախագծի համար Անդրեն, որն արդեն երկու տարի ինչ բնակվում և աշխատում է Միացյալ Նահանգներում, վերադարձավ Հայաստան։ X-Factor նախագծի հրավերի համար եմ այստեղ այսօր, աշխատանքները, որոնք որ այնտեղ արվեցին, արդեն արվեցին և այժմ անելիքները անելու արդեն այստեղ է Հայաստանում X-Factor-ով։ Շատ ուրախ եմ և Էրիկի գտնվելու համար, և Շուշանիկի, և իհարկե Գարիկի, որի հետ արդեն երկու X-Factor նախագծում աշխատել ենք։ Դե գիտեք, առաջի փուլերը միշտ ընկերական է, և հետո որ արդեն իսկ խմբերը բաժանվում են, այդտեղ սկսում է արդեն իրական պայքարը։ Արդեն ընկեր, բարեկամ, որևէ բան չենք նկատում, որտեղ ամեն մեկս էլ ուզում ենք հաղթենք մեր մասնակիցների հետ։ Դուք եկել եք, որ էլի ձեր մասնակիցը հաղթի։ Ես եկել եմ, որ նորից հաղթեմ։ Արա, արպեր, արա, արպեր, ճանա։
երգում են քո երգերը, բարում են քո բարերը, քո մոտավորներն են Կարտասանը։ Անդրեջ, Հարենադարս եք համարում ես։ Ոչ, ես Ղարաբաղց եմ։ Ես ինձ պատասխանա, որ լռում ես։ Կաստրալյո։ Ոչինչ, չկա, ավես։ Անդրյուշը եկելա։ Смотрю, хорошо. Хорош, хорош. Дайте кинь записка в стации. Вот карта. Դե վարվելով կար վարովի ու նրա հրաշալիորեն սիրո օրիգինալ երգի հանդեպ դուք դավաճանեցիք ձեր սիրուն։ Խորաց։ Այդ որ երգի էր դա։ Սիրո մեջ չի մասին, հա։ Անանիմն է, ես չգիտեմ ինչա, մեքենայից վրա էր պատպատված։ Այսենց դամակներ մենք արդեն սկսել ենք ստանալ։ Փոքր։ Դեմքով որ կանգնում են որ աթոռնա։ Էս, ամենաձեր։ Ես գալիս եմ այս առաջին։ Ո՞նց եմ ասում, դու գալիս ես քո աթոռին։ Դես բանը։ Ես ադրուշիա։ Երբ քո կինը ստացա։ Մատային։ Այդ արդի։ Ո՞նց կորցել դես նրա։ Էրիկ։ Շուշանի Կարևշացյան, Գարիկ Պապոյան, Տիկնակ և Պավնայք, Անդրե, Հալություն բոլորին։ Կերամ ամարացիի ամեն մինոր հավակածուն դա մի ճանապարորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նիապոլիտանական հավակածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Հարություն Հակոբյան, 21 տարեկան, եկել եմ Ռուսաստանից, Կազան քաղաքից։ Ապրեք, որ եկել եք։ Հարություն Հակոբյան, 21 տարեկան, եկել եմ Ռուսաստանից, Կազան քաղաքից, ծնվել եմ Լենինագորսկում, Կազանից մի քիչ հեռու, դպրոցն դեղ եմ սովորել, իսկ հիմա սովորում եմ Կազանցի Ֆեդերալ Ունիվերսիտետում, 4-րդ կուրս, վերցել եմ տարեկետ, որ մասնակցեմ X-Factor-ին։ Դե փոքր ժամանակից եմ սկսել երգել, բայց բեմի վրա իմ առաջի ելույթը եղել է 15-16 տարեկանում, իմ արդեն չեմ հիշում։ Ավարտել եմ երաժշտական դպրոցը, ջութակի նվագում, դե ընդդեղից երևի սկսվեց, ուզեցի, որ արդեն բեմի վրա ոչ ջութակ նվագել, այլ մի հատ երգեմ։ Երբ դպրոցը սովորում, պաշտի ամեն տարի գալիս էինք Հայաստան ընտանիքով, բայց որ ընդունվեցի համալսարան, 4 տարի չեմ եղել Հայաստանում եւ հիմա եկա։ Լաուրիատները եղել Ռուսաստանում կան տենց կոնկուրսներ, կան ոնց Սազվեզդիե, Ստուդիինչսկայ Վեսնա։ Հաղթել եմ, երկրորդ, երրորդ տեղերել եմ գրավել։ Ես շուտվանից էի ուզում այս պրոյեկտում մասնակցեի, ու հենց տեսա, որ կաստինգների օրը բացվել է, կարելի ռեգիստրացիա ընդունել, միանգամից ձայնարկեց, ուղարկեցի, սպասում էի զանգին, զանգեցի եւ ստեղ եմ, արդեն ստեղ եմ։ Հաջորդ մասնակիցը Հարությունն է, ողջունարություն ջան, ո՞նց ես։ Լավ եմ, դու ադրեսը։ Ամեն ինչ օգնաս չես։ Չէ, չէ, դրամատրվեց եկավ եմ հերթը։ Վերջ, հա, այս պասում է։ Դե, դրամատրվածությունը հուզմունքը կա չկա։ Չէ, ես պատրաստ եմ, երկեմ։ Ուհ, ուախտես։ Այո։ Բայց գիտես հեշտ է ժուրին
Բնովում է շատ խիստ է, դու դա տեղ ես։ Այո, դեք փորձենք անցնել։ Փորձի։ Քեզ հաջողություն։ Մերսի։ Որտեղ եք սովորում այնտեղ։ Կազանսկ ֆեդերալն ունիվերսիտետ, 4-րդ կուրս, բայց տարեկետ եմ վերցրել, որ մասնակցեմ։ Իսկ ինչ մասնագիտություն եք ընտրել։ Բանկովսկայ ձևը։ Լավ, լավ գործ եք ընտրել, բավականին։ Ինչ եք սիրում լսել։ Ինչ երաժշտություն։ Դե, обычно ես լսում եմ ռոկային երաժշտություն, բայց բեմի վրա երգում եմ էստրադային։ Ինչ եք երգելու այսօր։ Միկայի երգը Գրեսկելի։ Do I attract you? Do I repulse you with my crazy smile? Am I too dirty? Am I too flirty? Do I like what you like? I could be awesome, I could be lonesome, give some a little bit shine. Why don't you love me? Why don't you like me with making me try? I'd like to be like Grace Kelly. But her looks fair to say. So I tired, a little Freddy. I gotta dance at the ma-ma-ma-ma. I could be brown, I could be blue, I could be violet sky, I could be hopeful, I could be bumper, I could be anything you like. Gotta be green, gotta be mint, gotta be everything more. Why don't you like me, why don't you like me? So walk out the door. Չի գցել լավերքում այդ։ Հա, մենք մտածում էինք մի քիչ տխրել։ Գրժություն էին պահանջում, դե ստացեք գրժություն։ How can I help it, how can I help it, how can I help what you think? Hell on my baby, hell on my baby, putting my life on the brink. Why don't you like me, why don't you like me, like yourself? Should I been over, should I look older, just to be put in your shell? I like to be like Grace Kelly, Bolly her looks fat to say. So I tried a little Freddy. I gotta dance at the mat, yeah. I could be brown, I could be blue, I could be violet sky, I could be hot flower, I could be thunder, I could be anything you like. Gotta be green, gotta be mint, gotta be everything more. Why don't you like me, why don't you like me? Zali cho, ha? Mama na? Mama na? Браво. Ես մեր հենց ես չանցնեմ, էլ չեմ երկել ընդհանրապես։ Լուրջ է, հա։ Կոտերը բեմն է, որովհետև շատ բեմական է։ Որովհետև շատ բեմական է, շատ հետաքրքիր է, խարիզմական մեջդ։ Չգիտեմ, անգամ հագուստդ շատ ճիշտ է ինձ համար։ Ամեն ինչը ես քեզ տեսնում եմ այս նախագծում։ Շնորհակալություն։ Եվ մի անգամից ես քեզ ասում եմ, այո, մերսի, շնորհակալություն։ Այո, յուրատուկ ինչ որ տրամադրություն ուսեցիք այսօր X-Factor նախագիծ։ Ինձ էլ նույնպես շատ դուր եկավ։ Ուղղակի ինձ հետաքրքիր է հիմա երգեցիք այս ժանրի մեջ, հետո պետք կլինի նաև երգել որևէ հայկական ստեղծագործություն։ Ամեն ինչը կերգի։ Հա, ամեն ինչը կերգեմ։ Հիմա կամ ինչ որ բան որ կարող եք երգել։ Հայերեն լեզվով։ Այո։ Իմ սերը քեզ, իմ սերը քեզ, թե վեր թողտա, իմ սերը քեզ, իմ սերը թող, աղոտ գդարնա, քո սուրթերից, թող այն ընչի,
ու իմ անունը, իմ անունը թող կանչի։ Այս երգը երգելուց հետո ես էլ մի անգամի ձեզ կասեմ այո։ Հաշնակալություն։ Ես ես երգից հետո չէ ասե այո, այլ առաջինից հետո ասե։ Как у вас это получается здорово? Ну просто здорово получается. Все у вас хорошо получается. Замечательно. Спасибо вам. Спасибо. Շատ լավ ելույթեր, շատ տպավորիչ ելույթեր. Ես քեզ ասում այո. Շնորհակալություն. Не передать те эмоции, которые я сейчас чувствую. Ну передай, хотя бы чуть-чуть. Я шат ерджаник в Оранце. Все. Ты каревора. Апрес. Халалакес. Молодец. Какой хороший номер был. Где? Очень давно я ждал этого момента, когда я смогу попасть на телевизионное шоу. Аменинчиц гоем. Аменинчиц. Я в карцме. Канцнеме мюспул. Я в кацуистам. Инжели я с каревой Манелин Зайнов. Շառնակում ենք, X-Factor նախագիցն է շանթի եթերում։ Ես Աշոտն եմ Վանաձորից, 17 տարեկան, սովորում եմ Կարլեն Ղարաքեշյանի անվան թիվ առաջին արհեստագործական քոլեջում խոհարար բաժնում։ Իսկ ես ոնց ես եկել, նենց ես եկել, ոնց որ մեկին տենալու կա։ Եվ ինչ մակարդակ եք զբաղվում երգով։ Պրոֆեսիոնալ մակարդակ եք զբաղվում երգով, թե սիրողական։ Ահա։ Սիրողական։ Չէ, պրոֆեսիոնալ։ Առաջինը, պրոֆեսիոնալ, առաջինը։ Պատասխան Ա, հասկացանք։ Բացի երգից ունեք մասնագիտություն։ Չունեք։ Եվ ամենակարևոր հարցը, ի՞նչ է ձեր անունը։ Նարինե։ Նարինե։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Հակոբյան Սյուզաննա։ Ո՞, բան չի եղել։ Չէ, բան չի եղել։ Միշտ էպես եք դուք մելանխոլիայի մեջ։ Չէ, հիմա էլ չեմ։ Ինչ եք ակնկալում մեր պրոյեկտից։ Միատ էլ չեմ։ Ինչու եք ուզում երգչուհի դառնալ։ Լավ, կարևոր հարց։ Որովհետև շատ եմ սիրում երգել, առանց երգի ինչ չեմ պատկերացնում։ Շատ լավ, բայց ես իմ հարցը չէր, իմ հարցը ինչ եք ակնկալում մեր պրոյեկտից։ Դե, էդ էլ արդեն դուք կասեք։ Որտեղ եք աշխատում։ Մեր խանութում աշխատեցնում ենք, ավել ճիշտ քրոջս հետ։ Ինքը ինչ խանութ, հա մթերային։ Չէ, զարմանալ, բայց Շինանյութի խանութ։ Ինչ եք ասում այնտեղ։ Շինանյութ, Շինանյութ դադրում եմ։ Ասում, որ գալիս են, ասում եք հոսքի էս բանը։ Ազբեստը, ազբեստ, ազբեստ։ Կայքա, չգիտեմ, բոլ, սիլիկոն, ու տենց սիլիկոն։ Դե սիլիկոնը ինչ-որ չափով մոտ է։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ սպասելիքներ ունեք մեր պրոյեկտից, ինչ կտա մեր պրոյեկտը ձեզ, որ կօգնի ձեզ կայանալ ավելի որպես երգչուհի։ Դե եթե լանցնեմ, ակեր։ Այ կպ, ես կո ծավը տալ եմ, նարմ։ Original.
Վերջը վերջն է։ Բարդ երգ էիք ընտրել, բավականին ռիսկ էիք արել, կարող էր ստացվել, կարող էր ստացվեց։ Մերը լեմ թե ինստավում է, զգամ մահացը լեմ թե ինստավում է. Իվիճակի չէի ուղակի շարնակելու, երվի բեմի պատճարովա, բայց... Կարվոր է տել փորձեցիք, հա? Հա։ Իսկ ձեր խանութը նոր հարց առաջացավ մեզ մոտ, Նարդոսի վրա է գտնվում։ Ինչ է? Խանութը։ Ինչ կներեք։ Ինչը ձեզ դուր չեկավ ձեր կատարմանը։ Ոչ մի բանը։ Ոչ մի բանը։ Ոչ մի բանը, անկեղծ ասում։ Ամենաանկեղծ մասնակցիցը։ Առաջի անգամ ենք այսպես լսում, որ անկեղծ ասեց։ Եկեք ծափարեք անկեղծության համար։ Չէ, մի գնացեք։ Բայց դուք կարողանում եք ավելի լավ։ Ինձ թվում է կարող եմ, բայց առաջին անգամներ հաստատ չստացվեց, որ 0 ես։ Բրավո։ Չեմ զարմանա իհարկե ձեր ոչերի վրա, որովհետև փշաքաղվելու աստիճան տաղանդավոր էր հերախեք կան։ Եղավ բրատ, կատարի։ Առաջին այդ սիրուց ահա, ես չունեմ դատա, բայց կապրես իմ երկում ոսկեղաց, մի քարի կոգնի բաժանում է, քո սիրուս սողի հերացա։ Լավ էր ես, առաջի մասնակիցներ, որ ինքը պենցած։ Ինչ եղել, Աշոտ։ Ուզեի ասել այո, բայց դեռ պատրաստ չես։ Ոչ։ Այս փուլի համար ոչ։ Ես ասում եմ ոչ։ Բայց եկեք ծափարենք ֆինանսներին։ Ամեն դեպքում շնորհակալություն ելույթի համար, էներգիայի համար, ցավոք ես էլ պետք է ասեմ ոչ։ Ձեզ էլ շնորհակալություն ձեր կարծիքների համար։ Շնորհակալություն, կպարապես անպայման կսպասենք ես հաջորդ X-Factor-ներ։ Անպայման։ Յուզ բեք, շնորհակալություն։ Տեսնում։ Դու ոնց է քեստում, դու լավ կատարեցիր։ Թերություններ կային։ Բայց ընդհանրապես գտնում ես, որ լավ կատարեցի։ Ընդհանրապես որոշ չափով երևի կարողացա ներկայացնել, բայց թերություն։ Այսինքն դա բավարար էր, որ անցնել հաջորդ փուլ, այ անկեղծ։ Եթե զիջի լիները մի հաջորդ փուլի համար ավելի կարող շանս տալ։ Այո։
Սուզանան ասեց. Այն ինչ որ մենք տարբեր մոտեցումներով, բայց վերջում արտահայտելու ենք, պատրաստվում ենք շատ մեծ մասել դա։ Չէ, կարիք չկա։ Դուք այսօր ձեր գործը մի քիչ վատ արեցիք, բայց մեր գործը լավ արեցիք, այսպես ասած։ Ես ձեզ ուրեմն մեծ հաճույքով ասում եմ ոչ։ Շնորհակալ եմ։ Ես ասում եմ ոչ։ Շնորհակալ եմ։ Ձեզ էլ են համս եկի կանգնեք։ Դե ոչը պարզ է, միայն հաստատ կհանդիպենք ձեր խանութում։ Դժվար է։ Լավն էր։ Ոչ, քեզ ոչ ասեցի։ Չեք ուզում կամ տան։ Ոչ։ Չէ, ամեցեք։ Բայց դժվար հանդիպ։ Դժվար շնանյութ առնեք ինձ թվում է։ Ավելի շուտ, չգիտեմ, Օկի Բուժարյանում ավելի։ Ա, գուցե։ Դուք հենց նոր ուղարկեցիք ինձ Օկի Բուժարյան։ Ես զգում եմ, որ մի բան հետս են չի։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Ստեղծում ձեզ։ Երիկ գույց ունի վերջի ստադիա։ Ինչու՞ չգժվել։ Այ մամաջան։ Բայց որ իրանց կասեմ, մոտ միշտ հերթ է։ Ես ուզում եմ ասել, ո՞նց էս բաճարում։ Նայեմ որ բանը անցկացնում են։ Մեշոք չեմ։ Ես օրինակ եթե քո շրջապատից լինեի, հաստատ այս տիպի երկեցողությամբ կուրախանա, երբ որ մենք միտեղ լինենք դու երկեր, նույնիսկ աշկի կնգներ որպես լավ երկող, միջինից բարձր, բայց մի քիչ ուրիշ որակական բաներ կա բեմա կանության այդ երկը մատուցելու եւ այլն, որ սա է, որ ելույթը դարձնում է ելույթ։ Հիմա մենակ ուղակի ձայնային տվյալներով հիմնվելը ու բացառելը բոլոր այն մնացած խանգարող հանգամանքները ճիշտ չեմ համարում։ Ինձ թվում է սա առաջի անգամն է, դրա համար սենց եղավ, որովհետև ես այս ձևի մեծ բեմի վրա առաջի անգամ եմ ելույթ ունենում։ Իսկ իրականում, որ պարզվի, որ քեզ թվում է, ինչքան վատ կլինի։ Ես ամենայն դեպս ամեն ինչ կանեմ, որ ինձ չթվա, ես ամեն ինչ կանեմ, որ ըղնի նենց ոնց որ ասում եմ։ Լավ, բրադո։ Ինչ եք ասում։ Չէ, իրականում Աշոտ ջան, այսօրվա համար մի փոքր թույլ էր ամեն ինչ, միգուցե դուք կարողանայիք շատ ավելին անել, բայց այսօր ինքներդ էլ գիտեք, լավ է չխոսել, դուք ամեն ինչ շատ լավ հասկանում եք, ինքներդ եք կանգնացրեցիք, այսօրվա համար մի փոքր թերեր տեղ տանք են նրանց, ովքեր ավելի պատրաստված են եկել։ Շնորհակալություն։ Մի գնացեք։ Ես ասում եմ ոչ։ Ես բան չեմ ասում։ Ես ասում եմ ոչ։ Ես բան չեմ ասում։ Ես ասում եմ ոչ։ Իմ համար ելույթ չէ։ Աշոտ ջան, արի։ Ես չտակելի գրիշ։ Աշոտ ջան, դե խոսում ենք, հա դուք չկա, ուղղակի խոսում ենք։ Ինչ, վրա դու ինձ ասա, օրինակ ինձ անկեղծ թվա երկրորդ երկը ավելի համոզիչ էր, բայց էլի չէ։ Դու քեզ ոնց ասում։ Ուղղակի ձեդարքերը շնորհակալություն ժյուրիի անդամներին։ Բայց ես գումար դու ինչ որ դժգոհ ես ժյուրից։ Ես դժգոհ եմ իմ ելույթից։ Քո ելույթից, բայց ժյուրիշ չէ։ Այսինքն կարծիքները դու համաձայն ես իրենց։ Համաձայն եմ իրենց։ Քեզ աջակցում եմ, շնորհակալություն։ Չեմ ճոգում, կայֆ եք ստանում, որ նկարում։ Ուր ասեք ջերը ուզեր եմ ստանում, Բարև ձեզ, Սերժ ջան, ինչպե՞ս ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Շնորհակալություն։ Եղիր, առաջ անգամ ես բեմ բարձրանալու կյանքում։ Թե եղելա որ բարձրացել ես։ Առաջ անգամ բարձրացել եմ։ Այստեղ այո, իսկ ընդհանրապես փորձ ունեցել ես բեմ բարձրացել ես երկել։ Ձեզ մոտ որտեղ։ Կրասնո։ Կրասնո՞ւմ եղելա։ Այո։ Ահա։ Շնորհակալագիր եմ դրել մեզ ինձ տվել։ Ահա։ Ամսի 21-ին է սեպտեմբերին։ Ահա, բայց քան լավ է երկել, հա, որ տվել են շնորհակալագիր։ Հա, տվել են, հա։ Դուրս լավ է երկել, չէ՞ որ տվել։ Երևի։ Կտեսնենք հիմա այստեղ լավ կերկես, թե չէ։ Շնորհակալագիրը կլինի մեր ժյուրի կողմից, այսինքն այո, կամ ոչ, բայց հուսամ որ այո։ Քեզ հաջողություն։ Ես Եղիշե Ղաջանյանն եմ,
17 տարեկան, ծնվել եմ Գեղարքունիքի մարզի Տախտիկ գյուղում, այս տարի եմ ավարտել դպրոցս, ու ներկայացել եմ X-Factor-ին, զիվորական պարտքը ստանալուց հետո, ծառայեմ հայրենիքս կամ, արդեն կորոշեմ ինչով կզբաղեմ. Ճիշտ ասած, ուզում եմ իրավաբանական սովորեմ, դե ընթացքում երկով կզբաղեմ. Ամեն ինչով զբաղվում են, բողոքագործությամբ, ասենք անաստապահությամբ, ըստեղ ամեն ինչով զբաղվում են, ոչորթությամբ տարբեր էլի։ Բացի մեղրաններից ունենք նաև խոշոր անասուններ, զբաղվում ենք հիմնականում ես զբաղվում եմ մեղրաբուծությամբ, բայց զբաղվում ենք նաև խոշոր անասուններ։ Ունենք նաև սագեր, հնդկահավեր, կովեր, ոչխարներ, տարբեր ձևի կենդաններ ունենք, աղավներ են պահում։ Հիմա մեղուների պասիվ շրջաննայի, իրանք հիմա հանգստանում են։ Մեղերը հավաքել ենք, սիրում եմ իմ գյուղը, ճիշտ ասած այստեղ որ զբաղմունքներ չկան, հիմնական երիտասարդները հիմնական զբաղմունք չունեն, բայց ասենք գյուղը ես սիրում եմ, բայց կուզեի ասենք ընթացքում Երևան ասենք գնայի սովորեի երկիքը։ Երկելուս տաղանդը ժառանգել եմ ծնողներիցս, իմ հայրս մայրս երկել են, իրանց եմ ժառանգել ենց երկելը։ Փոքր ժամանակվանից երկել եմ ու շատ եմ սիրում երկելը, հիմնականում ժողովրդական երկերը, մեր ազգային երկերը։ Ողջ էին, առաջ կգաք։ Մոտիկ եկեք, Եղիշե, մոտիկ եկեք։ Շատ լավ, ողջ էին, ներկայացեք։ Եղիշե Ղաջանյան, ապրում եմ Դրախտիկ գյուղում, Գեղարքունիքի մարզի։ Եղիշե, ինչի համար եք ջղայնացած ենք։ Ջղայնացած եմ։ Լարված։ Մի քիչ թեթև, ինչ նպատակը ձեր ո՞րն է այստեղ լինելու։ Որպեսզի երկեմ անցնեմ։ Եվ այդ ես այդպես եմ տրամադրված։ Ընթարացնելով կարելի ասել, որպեսզի լավ ելույթ ունենաք, որպեսզի նաև տպավորություն թողնեք լավ։ Այո։ Հուշում եմ ձեզ, դրա համար պետքա ժպտալ ու լինել դրական ավելի, կօգնի ձեզ։ Ինչ են ես ջղայնանում ես։ Ջղայնացած չեմ ես։ Լարված եք, հասկացա։ Երիշե, ինչով եք զբաղվում։ Հիմնական զբաղմունք չունեմ։ Գյուղատնտեսությամբ զբաղվում եք, բայց։ Ոչ։ Հողագործությամբ չեք զբաղվում։ Զբաղվում եմ։ Զբաղվում եք հողագործությամբ։ Իս ամենաիդեալական զբաղմունքը առհասարակ, երբ որ մարդը բնությանը մոտ է լինում։ Երբ երգում եք, տանը թե ինչ-որ միջոցառումների, օրինակ համայնքի։ Միջոցառումների երգել եմ։ Շատ։ Չէ, քանի չ։ Շատ կտրուկ եք պատասխան, Եղիշե։ Այո։ Մի երեխա եք տանը, թե ունեք քույր երեխաներ։ Ունեմ մի քույր։ Մի քույր։ Սիրում են, երբ որ դուք երգում եք։ Այո։ Խորհուրդ են տվել գակ, թե ինչ գործ ունես Եղիշե, մնա։ Չէ, ճիշտ ասած ես չեմ գրանցվել, ինձ գրանցել են։ Գրանցի, այո, մենք են գրանցել։ Ինձ գավա, ինձ լավ անկեղծ են։ Մամա քույրիկ է, գրանցել են, Եղիշե եկել է։ Անակնկալ արա։ Հետո ուզեցի որ գամ, այտենց երգեմ։ Ո՞վ է գրանցել ձեզ։ Քույրս։ Անակնկալ արել ձեզ։ Այո։ Շատ ջղայնացաք, երբ որ իմացաք։ Չէ, ընդհակառակը։ Շատ լավ։ Շատ ուրախացաք։ Այո։ Դուք նաև ուրախանում եք։ Շատ լավ։ Եղիշե, ինչ երգ եք ընտրել, որ այսօր կատարեք։ Գուրգեն Դաբաղյան երգերից, Լուսինես անպիտակին։ Լուսինես անպիտակին, դուրս արի ժամանակին, Բագրատը քո ծավալան հետ։ Լուսան Բագրատի երգերից է։ Ու նաև կատարում է Գուրգեն Դաբաղյան։ Եղիշե, դայք ոչ մի ոչ չկա։ Սենց լուրջ է կյանքում։ Կո ամենասիրած երգիչ ո՞վ է Եղիշե։ Գուրգեն Դաբաղյանը։ Եվ ամենասիրած երգը Լուսինես անպիտակին։ Արդեն ես համարում քերդ կամար կամար։ Այս երգը բոմբա, լուրջ։ Շատ լավ։ Հավեսով ձեր քույրիկը այստեղ է։ Այո, կողքի։ Դալիճմա թե սպասասրահ։ Դալիճում։ Տեղյակ չի Եղիշե, սխալ ասում, քույրիկի։ Դե երկի աղբեր։ Մուզիկան էլ որ լիք երկի։ Մուզիկան էլ որ լա։ Մուզիկան որ լինի, վաց է լարկան է։ Thank you.
ես դուն ինձ համար Անր պերես մի վարդալար, մի վարդալար Ժանյակ ես դուն ինձ համար, ունքերդ կամար, կամար սերդ վարար Թե իզնիս խարովել ես խոսիր նորից Թե ուղիտ մոլորել ես դարսիր նորից Լուսին ես ամպիտակին, դուր սարի ժամանակին Ապերը քո միշինի, աչերդ շող միշինի Մագրադը քո ցավը տանի Լուսին ես ամպիտակին, դուր սարի ժամանակին Ապերը քո միշինի, աչերդ շող միշինի Մագրադը քո ցավը տանի Ոչինչ կարևոր մասնակցություն այս Ես վշտացել, քեզանիշ չեմ կշտացել, չեմ կշտացել Թե կուզել որ քանատես, խոսքերով ինձ նախատես, ինձ նախատես Որ քանել որ հերանամ չեմ մորանա Մեկ ուրիշ գյոզալի սիրաշ չեմ դարնա Լուսին ես ամպիտակին, դուր սարի ժամանակին Աչերած շող միշինի, բագրատը քոցա Միատ մեր ժրին նայք էլի, լուրջ մարդիկ էին թվում, մանայք Ժրիկ ան լուրջ Աչերած շող միշինի, բագրատը քոցա վրտանի Հաբա ինչ եք։ Հաղաշ չինի, մենք եք լատնի չինք։ Հա, երկ։ Մի վաղթ է քո պատկերը, ծիազան քո վարսերը, հոգի հանով, ես եմ միան կոսերը, դու զվարդեմ գիտերը, հոգի հանով, ակինըտ նոր տարազ է կարմիր կանաչ, անդյուրըտ մի մուրազ է ինձի ճանաչ, Բայց արեց։ Մայքի ամանքի շատ լարված է ինքը։ Առաջինական բեմա բատ։ Ամպիտակին, դուր սարի ժամանակին, ապերը կող միշինի, աչերած շող միշինի, բագրատը քո ցավը տանի։ Հնում են բեմ։ Տղես հանեց միջև բեմ։ Էլի չեն ուզում։ Ասում տղես հանեց միջև բեմ, ժուրա։ Այդ է պանակ բեմում X Factor պարային ազգագրական համույթն է։ Բայդ եղիշ էլի լուր ճանա եք, դետաք ասա սարահա եվ շոր։ Լուր ճանա, ինքը լուր ճանա։ Այյ, այսի բոմբա։ Մատ չասկացավ ինչ ակացավ։ Ես երկը ամբողջ, ես երկը ամբողջ վիտամինի ազդակազմով հարսանիքի ժամանակ երեկ անգամ բարել ենք, դրամար գիտեմ, նույն ես անգիր շարժումները արել եմ։ Էլ պարեցինք, էլ ծապտաբեցինք, էլ երկեցինք, ոչ մի բան չփոխվեց։ Այ երի շիտ Լսեցիք, ապրեք, լավա, հալալա։ Ապրեք, դուք ապրեք։ Ապրեք, մենք անցել ենք։ Ձորդ ուրմեն, գոյությունի տենք հորմոն, որը կոչումա սերատանին։ Ինքը, նաև կոչումա գարմոն շաշտյան։ Ինձումա
Ուղղակի չի արտադրվում քո մոտ դառնում երիշխան։ Ֆուլ, պրոստը։ Ինչ ասեմ, իմ բույնի եղբայր, ես քեզ ասում եմ, որ շատ հրաշալի դրամատուրգություն փոխանցեցիր, չնայած դու առհասարակ չօգտվեցիր իր այդ կոտված դրամատուրգությունից։ Լավ, էներգետիկայի մասով գժական էր, երկեցողության մասով հետ կանել չէ։ Բայց ոչ ոք դեռ չէր կարողացել ինքը չշարժվելով մեզ այսքան շարժեր։ Ասեք, եսի վիճակի՞ց։ Կոմենտարի չունենք, այդքան արեցիք, որ մենք բոլորս 4-ով առանց պայմանավորվելու թռանք բեմ, որ ձեզ մի քիչ աշխուժացնենք։ Բայց տեսար չէ, որ եկան պարեցինք, բան արեցինք։ Չէ, ոչ տեսա։ Էրիկ, ես ուզում եմ ասեմ, որ դուք ոչ մի բան չեք անում դրա համար, երկներ անում։ Երկը ամեն ինչ արեց, որպեսզի մենք ուրախանանք, բայց դուք էլ ձեր կողմից ինչ որ ձև երկեցիք, նույնիսկ խաղիկներ կա, որ ստացում էր, բայց կար, որ շատ լավ էր ստացում ինչ որ բաներ։ Իսկապես, ինչ որ բաներ կար, բայց դրան նաև կուզենայի, որպեսզի ձեր մեջ կյանք հարթնանար, էմոցիա լիներ, որտեղ հիմա ես խոսում եմ, էլի բան չկա։ Ապրիկույրիկդ, որ գրանցել ա քեզ, եկել ես այստեղ, ասել ես, ուրախացրել ես այսքան մարդիկ, ու դու էլ լավ դրամատուրգությունով հավատա հետ գնագյուղ եւ նույն ձեւ լավ դրամատուրգությունով շարունակի այսպես, բայց այս փուլի համար ես ասում եմ ոչ։ Մերսի։ Իսկապես լավ, լավ էր ամեն ինչ, բացի էմոցիաներից։ Եթե կտակ էմոցիա, ես ես հավատում եմ, ես ասում եմ այո։ Մերսի։ Ես ասում եմ ոչ։ Մերսի։ Ներեշե ջան, ես ձեզ ասում եմ ոչ։ Մերսի։ Գրոս։ Ամեն ինչ կարող պատահի, կարող է վաստեմ, կարող է չանցնեմ, ես տենց եմ մտածում, որ կարող անցնեմ, բայց դե չանցանք ոչինչ։ Դու չես բողոքում, որ ձերոնք եկան, գրանցեցին, բա նորմալ։ Ճիշտ նրանց երևի ժույն ճիշտ էր, մի քիչ լարվածություն կար մոտած դրանից սրելի, որ տենց չանցա, բայց ոչինչ։ Մտածում եմ կարող չանցնեմ, բայց ասենք շատ էի դրամատրված, որ Ալգանսն ուղի։ Չի ճամեն համար։ Չի տա որտես ու կարող։ Էդա X-Factor տարբեր երկրներից մասնակիցներ գալիս են մեզ մոտ, որպեսի փորձեն իրենց ուժերը։ X-Factor, մենք սկսում ենք, գնացինք։ Աշխարհի տարբեր անկյուններից հայերը միշտ մասնակցել են X-Factor հեռուստանախագծին։ Այս եթերաշրջանն առանձնացավ նրանով, որ հայտ ներկայացնողների մեջ քիչ չէին նաև այլազգի մասնակիցները։ Здравствуйте. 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 Меня зовут Ксения Капустина, мне 16 лет, я из Москвы. А вы понимаете по-армянски? Совсем нет. Вообще. Вообще. Вау. Բարև ձեզ։ Здравствуйте. Я на русском, я из Москвы. Բայց հայերեն ասկանում եք։ А меня зовут Столбовая Юлия, мне 22 года. Я не понимаю, что вы говорите. На русском, если можно. Ладно, на русском. Я думал, что вы понимаете по-армянски. Нет, я не понимаю, не разговариваю. Откуда вы приехали? А я родилась на Украине, сейчас живу в Москве, оттуда и приехала. Здравствуйте. Ой. Здравствуйте. Меня зовут Валерия Болтаева. Мне 22 года, я прилетела из города Москва. Меня зовут Болтаева Валерия, я прилетела из России, из Москвы. Ни разу не была в Армении, вообще первый раз, у меня нет здесь ни друзей, ни знакомых, и я услышала про то, что проходит проект, и решила прилететь на кастинг. Учусь сейчас в Москве в Московском государственном университете на факультете искусств на эстрадно-джазовом вокале. Я участвовала во множестве конкурсов, но в телевизионных проектах первый раз вот так вот решила то, что готова,
и решила прилететь сразу же в Армению. На самом деле я сразу же, как только услышала про то, что идет кастинг, сразу же подала заявку и ни минуты не раздумывала, прилетать или нет, потому что для меня каждая возможность выступить – это круто. Нет, вообще никого из знакомых, из родственников, тем более. Я прилетела совсем одна. И, честно говоря, сначала боялась лететь, потому что, ну как, я одна без группы поддержки, у всех кто-то есть, а я приду одна, и как это будет. Но пока что все очень круто идет. У меня есть огромная мотивация работать, трудиться. Я очень хочу поработать с наставниками, с опытными людьми. Это для меня впервые, и поэтому я буду очень стараться понравиться, потому что для меня самое главное в жизни быть на сцене, и я сделаю для этого все, что от меня зависит. Удачи вам. Спасибо большое. Валерий, с чего вдруг к нам на X-Factor? У нас в России нет X-Factor. И... Так. Я хочу выступать на сцене, поэтому я очень хотела бы поучаствовать в этом проекте. Я вот. Очень люблю этот проект, правда. Мы очень рады. Сердцем. А как получилось, что вот к нам, в Армению? Ну, мне мой друг рассказал про кастинг. Армянин? Да, Нарек. Нарек? О, Нарек, это прекрасно. Мы вместе учимся, он мне рассказал про кастинг, и я решила, почему бы не поучаствовать. Да. Да, почему бы и нет. Я очень волнуюсь, потому что это первый проект телевизионный в моей жизни. Поэтому, конечно, я здесь совсем одна еще в Армении. Ты не одна. Не была. Вот ты о чем говоришь? Как? Вот. Что значит одна? Мы вместе с тобой, я тебе честно говорю. Так что не переживай. Спасибо большое. Хорошо, да. Все. Тебе удачи на сцене. Спасибо. Мы рядом с тобой. Не переживай. Все. Вперед. Հասկանում եք, որ հայերն են գալիս տարբեր երկրներից հաճելա, իսկ կրկնակի հաճելա, որ օտար ազգի մարդ ուրիշ երկրից եկելա, որ մասնակցի մեր X-Factor-ին, իհարկե հաճելի։ Цо. Добро пожаловать. Спасибо. А как вы узнали о нашем проекте? Мне рассказал мой друг, с которым я вместе учусь в институте. Я узнала про кастинг, сразу же подала заявку. Очень хотела поучаствовать в X-Factor, потому что у нас в России нет этого шоу. Зато вы прилетели к нам в нашу теплую страну. Да. У вас очень холодно сейчас. Да, у нас очень холодно. И как, вам нравится Армения? Я здесь только первый день. Да вы что? Честно, я вообще ни разу не была в Армении, у меня здесь нет знакомых, друзей. А когда друзей. Вы сегодня прилетели или вчера прилетели? Я прилетела вчера. Но вы я не успела ничего посмотреть. Вы скажите, вы одна прилетели? Да. И где вы остаетесь? Есть где Эрика, нормально, да, стирякватс? Такая. Мянкамец, где вы остаетесь? Конч горст на Эрик. Ну есть, вот видите, уже один друг есть. Один друг уже есть. Не скажу, что друг, но... А где вы учитесь в Москве? Я учусь в МГУ. На факультете? Изящных искусств. Очень изящное искусство у вас, очень. Спасибо. А поете с детства или недавно? Пою с детства, с 5 лет. Профессионально начала заниматься в 14 лет. Участвовала во многих конкурсах, фестивалях. Но телевизионных проектов в моей жизни пока не было. Это первый. Поэтому я немного волнуюсь. Тем более в другой стране и так сразу. Но я очень рада вас видеть, правда. У вас очень хорошая, теплая страна. Люди очень отзывчивые. Я вчера пока ходила одна, очень отзывчивые, очень добрые люди. Мне, правда, пока все очень нравится. Я в очень приятном впечатлении от страны. Отлично. Ну вот видите, как зритель тоже вас принимает. Да, спасибо вам большое за поддержку. А что вы исполните сегодня? Я буду петь Джеймс Артур. Impossible. Ինքնուրույն նստել է, եկել է ու մասնակցում է, անծանոթ քաղաք։
տարբեր երկրներից ունենք մասնակիցներ, չէ՞, օտար, ոչ հայ։ Եվ ասում եմ, այդ երկրներ, որ ասենք հայկական X ֆակտորում հաղթող լիներ, ասենք ուկրաինացի կամ ռուս, շշմելու բան կլինի։ Да, у вас есть уже. От зрителя. Молодец, умница. Все было на месте. Мы говорим вам. Мы говорим вам да. Да. Все говорим да. Спасибо большое. Валя, видишь, а ты говоришь одна. Видишь, как тебя полюбили сразу. Ой, какие только... хорошие люди, правда, у вас очень-очень добрые. Скажи хорошие. Добродушные, доброжелательные. Безумно, безумно, правда. У того хмого, это любят хорошо покупать. Ну, это не важно. Валя, ну расскажи вот впечатление на сцене. Ну, честно говоря, да. Я, конечно, спела не так хорошо, как хотелось бы. Потому что я переволновалась, правда. Я ждала, сидела своего выхода, еще долго не выходила на сцену. Вышла, начала разговаривать, вообще забыла, о чем петь. Нет, ну вроде получилось. Я точно получилось. Рассказали, да? Ну, конечно. Круто. Круто? Очень круто. Молодец. Ну, ты вообще молодец. Одна. Придется учить армянский. Ну, конечно. Это очень легко и нетрудно, я вру. Это самое, это очень трудно. Но ты молодец, решила, приехала одна. Ну, все получилось нормально. Сейчас надо уже, да. Варя, молодец.
видишь, сразу Эрик даже, а где ты остановился? Вот настолько даже влюбились сразу. Потому что, видите, он мечакан ахчика. Эрик красавчик. И, ну-ка, камеру выключи. Что значит красавчик? Ну, как теннист? Ну, как? А, ну, да. Շատ լավ երկեր։ Մեջ տեսել եք, որ ռուսը սենց ակցենտով անգլերեն։ Չէ, լավ է, շատ լավ ակցենտ ուներ։ Քսա նոր Պակալենին իրանց մոտ լավն է։ Նոր Պակալենին շատ լավ։ Մազր զմազր չէ, էլի։ Давай вот я первым буду твоим учителем, но первые вот самые важные слова. Ես я тебя люблю, ես քեզ սիրում եմ։ Давай, ես քեզ սիրում եմ։ Ну может ты дику завтра. Ես քեզ սիրում եմ։ Ժամեր հավալջա։ Ես քեզ սիրում եմ, ещё раз։ Ես քեզ սիրում եմ։ Էրիկ։ Эрик. Все. Ты сейчас призналась в любви Эрику, понимаешь? Все. Хорошо. Все, удачи. Удачи. Там и чакан, или просто шат зили. Ашхатник, менькер бит, ашхатник, сэц, ам и чакан, азат линек. Бац, мы кайдем, аж чен касны. Иран, а что, как бы? Понимаете, вот. Все, давай. Алло, мама. Ой, Лера. Это я. Я думаю, что жена. Я пришла на X-Factor. Да, я звоню, мне сейчас снимает камера. Расскажи всем, пожалуйста, позвони всем и скажи то, что я прошла. Хорошо, давай, что будет потом звонить. Хорошо, давай, целую, пока. Я в полном шоке, потому что я не ожидала то, что все скажут «да», я очень рада, правда. Очень-очень теплый зал, все очень помогали, поддерживали. Я ни капельки не жалею о том, что прилетела. Мне все дико нравится. Я в X-Factor. Յուրիի ընդհանրը յուրաքանչյուր մասնակցի մեջ փորձում են գտնել իրենց X-ֆակտորին։ Լսումների ընթացքում նրանց տրամադրությունը բարբերաբար փոփոխվում է։ Ինչ պետք է լսեն, որ չեն լսում, ինչ են փնտրում, գտել են արդյոք։ Ամեն դեպքում լսումները շարունակվում են։ Ալո, Իվան։ Ա, երբ է իջել։ Ինչ դոս։ Ես էլ հենց դո, ալո։ Մա։ Բախ ջան։ Մա, ես գիտի կգանտում խոսանք, ամեն դեպքում ուրախ եմ։ Ալո, բա։ Բարև ձեզ, ով եք եսի։ Ուրեմն, ինչ չի չորսը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Բացահայտումները շատ են։ Հետևեք, գնահատեք։